Երևակայության գավաթը Microsoft-ի ամենամեծ ուսանողական միջոցառումն է, դա կազմակերպվում է համաշխարհային մասշտաբով եւ արդեն 11 տարի է կազմակերպվում, 11 տարվա ընթացքում շուրջ 1 միլիոն ուսանողներ արդեն մասնակցել են այս մրցույթից ամբողջ աշխարհից։ Հայաստանում 6 տարի է կազմակերպվում։ Նպատակը հետեւյալն է՝ բերել երիտասարդության ներուժը տեխնոլոգիաների ոլորտ աշխարհի խնդիրները լուծելու նպատակով։ Այսինքն 10 տարի շարունակ խնդիրները, որոնք դրված են եղել են հազարամյակի մարտահրավերները, պայքար հիվանդությունների դեմ, սովի դեմ եւ այլն, ինչ որ բնապահպանական խնդիրներ եւ այլն։ Այս տարի փոխվել է մի փոքր քաղաքականությունը Microsoft-ի եւ 3 հիմնական ամանակարգեր են սահմանվել՝ նորարարություն, խաղեր եւ գրքին համաշխարհային խնդիրներ։ Microsoft Innovation Center-ը կազմակերպում է տեղական փուլը, ընտրությունը, որի հաղթողումը միանգամից մեկնում է այս տարի հուլիսին Սանկտ Պետերբուրգ քաղաքում է տեղի ունենալու, մեկնում է համաշխարհային ֆինալին մասնակցելու, այսինքն մրցելու իր նման երիտասարդների հետ ամբողջ աշխարհից։ Թիմերը այս տարի 7-ն են, այսինքն 7 ներկայացում ունենք, որոնցից մեկը միայն կընտրվի եւ այդ մեկը կմեկնի համաշխարհային եզրափակիչ։ 183 երկիր մասնակցել են անցյալ տարի օրինա։ Հայաստանում 8-րդ անգամ են անցկացվում մրցույթը 2006 թվականին, եթե չեմ սխալվում, ամեն տարի մրցույթ է եղել։ It's gone. How do I access my club? Buy a new one. Buy a new one. Okay. Only thing you need is buy a new one or web interface. Use web interface. Just through the web I can access my club. So why do I need this Ես ներկայացնում Revotec team-ը, ես team-ի mentor-ն եմ եւ մենք ներկայացնում ենք Smart Home, ուրեմն ծրագիրը, որը իրենց ներկայացնում է նախ հեռախոսով կառավարել տան էլեկտրական սարքերը, անջատել եւ միացնել բոլոր հարթուկ, հեռախոս, հեռուստացույց եւ այլն, եւ ոչ միայն դա, նաեւ գազի, նաեւ դռներ բացել, փակել, այսինքն բացվող փակվող ցանկացած մեխանիզմ եւ իրական շատ ավելի ուրեմն լավ կողմեր ունենք։ Առհասարակ smart home-ը շատ կան շուկայում եւ մեր product-ը, որ արդեն կա, այսինքն մենք արդեն սարքել ենք եւ արդեն ունենք business partner-ներ։ Ներկայացնում եմ Microsoft team-ը, team-ի ղեկավարն եմ։ Մենք առաջարկում ենք Pend Music լուծումը, Pend Music-ը լուծում ընդհանրապես հենց իմաստը իր անվան մեջ երևում է, այսինքն մենք նկարում ենք երաշխությունը, քանի որ մենք կարծում ենք, որ կրեատիվ մարդիկ շատ կան աշխարհում, սակայն ոչ բոլորը ունեն այդ գիտելիքները երաշտական գործիքների հետ շփվելու։ Մենք մտածեցինք ինչպես փոխենք այդ շփումը մարդու եւ երաշտական գործիքի մեջ, որպեսզի դա ավելի բնական ստացվի եւ ավելի հեշտ առանց գիտելիքներ ունենալու, եւ քանի որ նույնիսկ կարիդարի մարդիկ են նկարում ժայռերի վրա, այդ իսկ պատճառով մենք մտածինք, որ ամենաբնական մեթոդը կլինի հենց նկարել երաշտությունը։ Այդպեսով առաջացավ միտքը ստեղծել մի ծրագիր, որով դու կարող ես քո մատներով նկարես տարբեր բաներ եւ ստանաս, իրանք վերածվում են երաշտության, կարող ես այդ երաշտությունը կիսել քո ընկերների հետ, պահել, ստեղծել սեփական երաշտության ինչ-որ կտորներ, դրանք դնել ցիկլերի մեջ եւ այլն, ամեն ինչ։